Օրերս Հայաստանի ճարտարապետների և դիզայներների համայնքը մասնակցեց ևս մեկ բացառիկ միջոցառման։ Հավատարի մնալով ավանդույթներին ամառանոցային սեզոնի բացման արարողություն ենք կազմակերպել, այսինքն մայովկա ենք անում և սանտեխնիկայի արդադրության բնագավառում համաշխարհային ճանաչում ունեցող գերմանական Grohe և Caldeva ընկերությունների, ինչպես նաև հայաստանյան ճարտարապետա-դիզայներական համայնքի ներկայացուցիչներին համախմբել ենք կրակի, գարեջրի և նոր ու համարձակ գաղափարների շուրջ։ Grohe մասնագիտացված կենտրոնը ներկայացնող United Technical Service ընկերությունը բոլոր հյուրերի առաջ փորձարկեց գերմանական Caldeva լոգարանների ամրությունը, ապացուցելով, որ այն դիմանում է անգամ ամենաանհավանական իրավիճակներին։ Ասեմ, որ հանդիպումը աննախադեպ էր, որովհետև շատ հետաքրքիր սուրպրիզներ էին սպասում մարդկանց և մարդիկ բոլորը զարմացած էին շատ։ Մեր գործընկեր Caldeva ընկերության լոգարանի մեջ պատրաստեցինք միասին խորոված։ Միջոցառմանը հրավիրված մասնագետներն առաջին անգամ էին Հայաստանում նման փորձարկման մասնակցում և հետաքրքրությամբ հետևում էին իրադարձություններին։ Հյուրեր ունեինք նաև հրավիրված մասնակցելու միջոցառմանը, որոնք անցկացրեցին իրենց պրեզենտացիաները, պատմեցին ապրանքների մասին, անկոտրանքի մասին, կարծում եմ սա շարունակական լինի։ Это сейчас наш первый шаг в Армении. Компания UTA, с которой мы сотрудничаем, это наш первый важный, серьезный партнер в вашей стране. Мы планируем увеличивать и улучшать сотрудничество. Что касается сотрудничества с дизайнерами и отелями, наша компания очень тесно с ними работает, поэтому для нас это мероприятие важно. Сегодня вот пришло много людей и воочию убедилось в качестве, надежности нашей продукции. У нашего партнера UTS есть та черта, которая есть у Grohe. Мы около 100 лет как существуем как компания и придерживаемся этому value. Это вести отношения и бизнес в долгосрочном соотношении. То есть мы не работаем на один год, на два. Для нас партнеры, покупатели продукции наших решений – это самое главное. И сегодня мне было очень интересно познакомиться с дизайнерами, архитекторами из Армении. Я уверен, что в будущем у нас очень много общего и в будущем много интересных проектов будет. Ընկերության համասեփականատերերը վերահաստատեցին դիզայներների և ճարտարապետների հետ համագործակցության իրենց դիրքորոշումը, հայտարարելով մրցույթ, որի հաղթողները Գերմանիա ուղևորվելու հնարավորություն կստանան։ United Technical Service-ը հայտարարում է մրցույթ ճարտարապետա-դիզայներական համայնքի համար։ Մայիս, հունիս և հուլիս ամիսների ընթացքում Հայկական ճարտարապետները հայկական ճարտարապետության նրբաճաշակությամբ և ինքնատիպությամբ և գերմանացի գործընկեր արտադրող ընկերությունները իրենց գերմանական ճշտապահությամբ և բարձր որակով փող լրացնելու են միմյանց, ոգեշնչվելու են մեկը մյուսով և արդյունքում մեր վերջնական սպառողները իրենց ինտերիերում կիրառական արվեստի աննախադեպ նմուշներ են ունենում, այսինքն լավագույն նախագծերը դեռ առջևում են։ Դե իսկ վերջում Caldeva-ի ապրանքանիշի ներկայացուցիչը պարզապես լվաց լոգարանը և ներկաները իսկապես տպավորվեցին լոգարանի ամրությամբ։ Սուսաննա Գևորգյան, Կարեն Եփրեմյան, Եռակետ, լրատվական։